վաղ առավոտյան հայտնի դարձավ, որ Ազգային անվտանգության ծառայության պետ Արմեն Աբազյանը ազատվել է աշխատանքից։ Ինչ կապ կա եւ ինչու կարող էր նա ազատվել, ինչու Փաշինյանը կազատվեր նրանից։ Մենք որպես կանոն խոսում ենք մեր երկրում ըստ էության չգործող կամ գործող կարմիր գծերի մասին, բայց նաև յուրաքանչյուր պաշտոնյա, անկախ իր կարգավիճակից, կարծում ինքն էլ ունի իր կարմիր գծերը։ Ես անկեղծ ասած տեղյակ չեմ, թե Արմեն Աբազյանի պաշտոնանկությունը ինչով է պայմանավորված, բայց միգուցե դա պայմանավորված է նրանով, որ ինքն էլ իր կյանքում ունի որոշակի կարմիր գծեր, որոնք արդեն իսկ հատվել են։ Սա ես չեմ կարծում, որ մեկ թեմայի հետևանք է, ես կարծում սա որոշակի կուտակված խնդիրների հետևանք է, որը արտացոլվել է կոնկրետ երեկվա իրադարձություններում։ Թե իրականում ինչ է եղել, սա միայն իմ ենթադրությունն է, բնականաբար սրա մասին ողջ եղելությունը կարող ենք իմանալ այն ժամանակ, երբ որ դրա հետ կապված Արմեն Աբազյանը ինքը պարզաբանում կներկայացնի։ Պարոն Աբրամյան, Արմեն Աբազյանը 7 տարի է ղեկավարում է Ազգային անվտանգության ծառայությունը, 7 չէ, 20 թվականից, պատերազմից հետո, հա, 7 սխալ ասեցի, նոյեմբերից նշանակվեց եւ ղեկավարում է։ Դուք ասում եք կարմիր գծեր, այս ընթացքում տարբեր իրադարձություններ են տեղի ունեցել։ Ինչ եք կարծում, այդ ինչ, այսինքն դուք կարծում եք, որ կոնկրետ ապօրինի ինչ որ շատ լուրջ հրահանգ է իջեցվել, որը հանգեցրել է այս որոշմանը։ Եվ արդյոք այս տարիներին այդպիսի նախադեպ չի եղել եւ ինչու հենց այստեղ էլ երբ գործեց։ Նախ մենք խոսում ենք ենթադրությունների մասին, որովհետեւ այն պաշտոնյան, ում հետ տեղի ունեցա այդ ամենը, ինքը որևէ պարզաբանում դեռևս չի ներկայացրել, որը մեզ հնարավորություն կտա շատ ավելի մանրամասն խոսելու։ Բնականաբար վերջին 5 տարիներին մեր երկրի շատ բան է տեղի ունեցել։ Օրինակ 23 թվականին Արցախի օկուպացիա է տեղի ունեցել։ Մեր երկրում արտաքին քաղաքականության մեջ կտրուկ փոփոխություն է տեղի ունեցել։ Մարդիկ, քաղաքական ուժը կամ այն դերակատարները, որոնք հայտարարում էին, որ Արցախը Հայաստանը եւ վերջ, հետո սկսեցին հայտարարել, որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ։ Այսինքն այնպես չէ, որ ես ինքս անձամբ համարում եմ, որ սա կարմիր գծերի առաջին հատումն ա եղել, հատկապես որ ինքս էլ ներկայացնում մի քաղաքական ուժ, որի շատ անդամներ, սկսած կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանից կամ այս պահին անազատության մեջ 2 տարի արդեն անազատության մեջ գտնվող Արմեն Աշոտյանից, գտնվել են մշտական այս իշխանությունների տարբեր հարվածների ներքո եւ քաղաքական հետապնդումների տակ, եւ բնականաբար այս տեսանկյունից այն որ մենք խոսում ենք կարմիր գծերի մասին, ես պատահական չեմ ասում, որ յուրաքանչյուրը պաշտոնյա եւ ինքն է իր համար ունի եւ դա ինքը համարել է իր համար այդ կարմիր գծերի հատում։ Մենք խոսում ենք ենթադրյալ ինչ-որ իրավիճակի մասին։ Մենք չենք խոսում այն բոլոր իրավիճակների մասին, որ այս 5 տարիներին տեղի ունեցել մեր երկրում, ինչը մեր համար է համարվել կարմիր գիծ, որովհետև եթե խոսում ենք կարմիր գծերի հատման մասին, ապա դա հատվել է դեռևս 2018 թվականին, երբ որ առաջին հարվածները սկսեց Մայր Աթոռի նկատմամբ, երբ առաջին հարվածները սկսեց զինված ուժերի նկատմամբ, երբ առաջին անգամ հստակ դարձավ, որ իշխանության եկած ուժը ոչ թե պայքարում է օրենքի գերակայության համար, այլ պայքարում է իր արտոնությունների, իր հնարավորությունների եւ հետագայում նաեւ այնպիսի ավտորիտար բնույթի պետության կառուցում, որ այսօր ունենք։ Այսինքն իմ տեսանկյունից այդ կարմիր գծերը դեռևս 18 թվականին է հատվել, բայց թե Արմեն Աբազյանի մոտ դա երբ է հատվել, ինչի արդյունք է եղել, դա իմ համար մի փոքր դժվար է մեկնաբանել։ Բացատրություն պետք է տրվի, այսինքն ակնկալվում է ստանալ ինչ-որ պարզաբանում եւ այլն, թե այս իրավիճակում դա չի էլ լինի, նախկին նաեւ փորձերը հաշվի առնելով, որ պաշտոնյաները հեռացվում են առանց որևէ պարզաբանումի։ Եթե ես խոսեի իմ քաղաքական թիմակցի վարքագծի կամ նրա հետ տեղի ունեցած ինչ-որ իրավիճակի մասին, ես շատ հստակ դրա մասին կասեմ, բայց քանի որ խոսք ունենք մի պաշտոնյայի մասին, ով իր պաշտոնի բերումով եւ քաղաքական այդ պահին իր առաջնահերթությունների առումով առնչություն առանձնապես չունի իմ հետ, բնականաբար ես չեմ կարող ասել, թե նա այս պահին ինչով կառաջնորդվի եւ իր պարզաբանումների հիմքում ինչ կդնի։ Պարոն Աբրահամյան, ինչպես նախ կմեկնաբանեք Սամվել Կարապետյանի շուրջ տեղի ունեցած երեկվանից այս գործընթացը, ինչ է կարծում, սա ուղիղ կապ ունի հենց երեկվա հայտարարության հետ, թե գուցե ավելի խորքային հարցեր կան։ Տեսեք, այն հարձակումները, որոնք սկսվել են Մայր Աթոռի նկատմամբ, տարբեր հոգևորականների նկատմամբ, բնականաբար իշխանության համար այդպես էլ հեշտ մարսվող թեմա չի կարող լինել, որովհետև հայ առաքելական եկեղեցուն ունի բավականին բարձր վարկանիշ ոչ միայն Հայաստանում, այլ նաև Հայաստանից դուրս։ Այդ հեղինակությունը ոչ թե ստեղծվել է 1, 2 կամ 3 օրերի, ամիսների կամ տասնամյակների ընթացքում, դա հազարամյակների պատմություն է, եւ եկեղեցին նաև իր մեջ կրում այն ինստիտուցիոնալ հիշողությունը, որը անմիջապես կախված է հայ ժողովրդի, հայ ժողովրդի պետականության տարբեր փուլերի հետ։ Եւ բնականաբար հայ առաքելական եկեղեցու դեմ այդ հարձակումները չէր կարող արագ որևէ արձագանք ունենալ։ Հիմա ստեղծված իրավիճակում, գիտեք, հավատավոր ժողովուրդը սատար է կանգնել իր եկեղեցուն։ Հիմա դա նաև արտահայտվել է Սամվել Կարապետյանի նաև հայտարարությամբ, եւ իշխանությունը այդտեղ բնականաբար վտանգ է տեսնում, որովհետեւ որքան այս պրոցեսը դառնում է մեր հասարակության մոբիլիզացիայի նաև աղբյուր, բնականաբար դա շատ ավելի անհանգստացնող է եւ անհանգստացնող է հատկապես այն պարագայում, երբ որ եկեղեցու սատարման մասին խոսում են մեծ հեղինակություն ունեցող անձինք, իսկ Սամվել Կարապետյանի կշիռը, չնայած առաջին հերթին արտահայտվում է տնտեսական հարաբերությունում որպես գործարար, բայց բնականաբար իր հեղինակությունը նաև քաղաքական բավականին մեծ կշիռ է նաև հաղորդում իր նաև իր վարքագծին, իր կենսագրությանը, եւ բնականաբար ստեղծված իրավիճակում իշխանությունը որևէ ձևի պետք է ռեակցիա տար, որը երեկ արտահայտվել է ձեր տեսած ձևով։ Պարոն Աբրամյան, երեկ տարածվեց, կներես էլի Շուշ ջան, 24 News-ներ նախապես հայտարարել Թուրքիա այցի մասին, երեկ հաստատվեց եւ նորից տեղեկություններ 24 News-ի աղբյուրներով, ըստ էության, այսպես Ադրբեջանի Փաշինյանին հաջողվել է այսպես սահմանադրության փոփոխությունը հանել, ըստ տեղեկության հնարավոր չի դա անել եւ այսպես ալտերնատիվ տարբերակ եկեղեցու դեմ արշավ սկսելն է, որքան էլ իշխանությունները փորձում են հերքել այս կապը ադրբեջանական այս վայրահաչոցների հետ։ Ամեն դեպքում դուք իրատեսական համարում եք, որ այստեղ սահմանադրության փոփոխությունից հրաժարվել են եւ այսպես եկեղեցու դեմ արշավով փորձում են այսպես ինչ որ կոմպենսացնել իրավիճակը։ Մեր հասարակությունը, ի հակառակ այն խոստումների, որոնք ստացել էր 2018 թվականին, ոչ միայն Արցախի հարցով կամ Հայաստան-Ադրբեջան բանակցային գործընթացի մասով չի տիրապետել այն թափանցիկությանը, որը նրան խոստացվել էր, այլ տեսել է, որ տարիների ընթացքում տեղի ունենում ճիշտ հակառակը։ Հիմա սրանով պայմանավորված այս իշխանությունը տարբեր փուլերում այնպիսի քայլեր է արել անկանխատեսելի մեր հասարակության համար, որ հատվություն ստեղծված իրավիճակում մարդկանց համար դառնում է խիստ հավատալի եւ վստահելի։ Հիմա ձեր ասած կոնկրետ հարցի հետ կապված, եթե վերլուծենք ադրբեջանական մամուլը, հատկապես այն քարոզչամեքենա, որոնք գտնվում են պետական տարբեր ստրուկտուրաների վերահսկողության տակ, ուժային կառույցների, նախագահական ապարատի եւ այլն, կտեսնեք, որ ներդաշնակ ձևով բավականին մեծ հարվածներ է տեղում եւ հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, եւ դրանք հնչում են երեկվանից նաեւ Սամվել Կարապետյանի նկատմամբ։ Սամվել Կարապետյանի մասով դա պայմանավորված է նրանով, որ Ադրբեջանը շատ վաղուց փորձում էր միջազգային հետախուզում հայտարարել եւ փորձում է դրանով նաեւ որոշակի ճնշումներ ապահովել նրա նկատմամբ, քանի որ ըստ նրանց Սամվել Կարապետյանը Արցախում բավականին մեծ ներդրումներ է արել, ինչը բնականաբար իրականություն է, եւ դրանով, գիտեք, բոլոր այն գործարարներ, այն մարդիկ, ովքեր ներդրում են ունեցել Արցախում, նրանք մշտապես հայտնվել են Ադրբեջանի սև ցուցակով եւ նաեւ քարոզչական հարձակումների ներքո։ Կոնկրետ հայ առաքելական եկեղեցու հետ կապված, բնականաբար առաջին իսկ օրերից սինխրոն գործել է հարձակումների ձևով, որովհետև նախ դա արտահայտվել է Ադրբեջանում իրենց կրոնական առաջնորդի հայտարարություններով, հետո դրան միացել են տարբեր քաղաքական գործիչներ, եւ դրան հետեւել է նաեւ քարոզչական բավականին մեծ հարձակումներ, այսինքն սինխրոն սա տեղի ունեցող պրոցես է, ինչը ձեր ասած հարցադրումը եւ դրա եզրահանգումները բավականին տրամաբանական են դարձնում։ Հիմա Ես չեմ կարող հիմա վստահ ասել, որ նման պայմանավորություն եղել է, թե չի եղել։ Ոնց որ դուք եք կարդացել, նույն ձև ես եմ կարդացել, բայց այն տրամաբանությունը, որը վերջին 4-5 տարիներին հատկապես նկատելի է այդ գործընթացում, բնականաբար ես որևէ ձևով չի կարող որևէ բան բացառելի դարձնել, հատկապես որ դա իրականությանը մոտ է այս իշխանությունների վարքագծի պարագայում եւ նրանց արտահայտած քաղաքականության պարագայում եւ ստեղծված իրավիճակում բնականաբար նմանատիպ ենթադրությունները, այսպես ասեմ, որոշակի առումով կարող են նաև հիմնավոր դիտվել։ Պարոն Աբրամյան, Նիկոլ Փաշինյանը հիմա ներսից գրառումներ է շարունակում կատարել։ Մի քանի րոպե առաջ էլ կրկին այս հեծի թեմայով գրեց, որ հեծը պետականացնելը պետք է արագացնել եւ ինքը հանձնարարական ունի արդեն եւ նաև հորդոր է անում հեծի աշխատակիցներին շարունակել աշխատանքը։ Ես նախ ուզում եմ ձեզ հարցնել, ինչպես եք գնահատում իր այս հայտարարությունը եւ ինչ մեխանիզմներ կան, դուք ինչ մեխանիզմներ եք տեսնում այս գործընթացը իրականացնելու համար։ Նախ իշխանության կամայականությունները տարբեր փուլերում արտահայտվել են։ Մեր բոլորի աչքի առաջ են եղել են բոլոր գործընթացները, երբ իշխանությունը տարբեր բնույթի գրոհներ է սկսում բոլոր այն ուժերի, ինստիտուտների կամ գործիչների նկատմամբ, ովքեր իր դիրքորոշումից տարբերվող մոտեցում են ներկայացնում կամ, այսպես ասած, չակերտավոր խոչընդոտում են իրենց քաղաքականության իրացմանը։ Բայց մի բան ասեմ, կոնկրետ հեծի դեպքում իմ տպավորությամբ Սամվել Կարապետյանը առանձնապես մտահոգություն չունի այդ մասերին հասնելու համար, ամեն ինչ անելու է, անկախ նրանից, թե դրանից իրեն ֆինանսական որևէ կորուստ կլինի, թե չի լինի։ Բայց սա այլ խնդիր է նաև առաջացնում անուղղակի։ Տեսեք, ճիշտ է, Հայաստանը ունի փոքր տնտեսություն, բայց բնականաբար ներդրողները, պոտենցիալ ներդրողները, այն բոլոր կառույցները, որոնք հետևում են աշխարհի տարբեր հատվածներում տեղի ունեցող միտումներին, սա բնականաբար քաղաքական նպատակահարմարությունից այո, սա ընկալում են որպես մարդկան սեփականության դեմ հարձակում եւ սա բնականաբար նաև ազդելու է Հայաստանի վարկանիշի վրա, հետագայում հնարավոր ներդրումների վրա, անկախ նրանից, թե դրա հիմքում այսօր իշխող քաղաքական ուժը ինչ է դնում, բնականաբար այն մարդիկ, ովքեր մասնագիտորեն հետևում են այս պրոցեսին, բնականաբար իրենց համար պարզ է, թե ինչ է տեղի ունենում, եւ սա, կրկնում եմ, նաև բավականին վատ ազդեցություն է ունենալու մեր ներդրումային միջավայրի վրա եւ Հայաստանի որպես պետություն նաև սա իմիջիային մեծ խնդիրներ է ստեղծում։ Մեխանիզմների, հա, այդ գործնականում մեխանիզմների առումով սա ինչ օրինական մեթոդներ սա անելու կա, պարոն Աբրամյան։ Կարծես թե չկա։ ԱԺ-ն մասնակցություն է ունենալու, թե ինչ որ կառավարության մեկ որոշում բավարար է դրա համար։ Անկեղծ ասած, չգիտեմ, թե ընթացակարգային մասով ինչպես կիրականացվի, բայց չեմ կարծում, այստեղ խորհրդարանի հարց կառաջանա, թեև եթե խորհրդարանի հարց էլ առաջանա, եթե կառավարող ուժը նման որոշում կայացնի, խորհրդարանում ունի մեծամասնություն եւ ունի բոլոր հնարավորությունները նաև խորհրդարանում այդ պրոցեսը իրականացնելու համար, բայց ընթացակարգային առումով չգիտեմ, թե ոնց է իրականացվելու, հատկապես երբ որ գործընթացը մեկնարկը ապօրինի է, բնականաբար մենք չգիտենք ինչ նոր սյուրպրիզներ կլինեն եւ այդ ապօրինությունները ինչպիսի դրսեւորումներ կստանան։ Պարոն Աբրամյան, ստացվում է, որ Նիկոլ Փաշինյանը, եթե օրինակ ինչ որ անձի հետ խնդիր է ունենում եւ այդ անձը գործարար միջավայրից է, նա կարող է կոնկրետ որոշումներով այդ միջավայրում ինչ որ որոշումներ կայացնել, բիզնեսը փոխել կամ չգիտեմ ինչ որ բան պետականացնել։ Այսինքն ստացվում է այդ քաղաքական նպատակահարմարության, քաղաքական խնդիրների պատճառով կարող է անդրադառնալ թեմաների առանց հետագա հաշվարկները ունենալու, թե ինչ կլինի այդ ոլորտի հետ։ Ախ, ես չեմ կարծում, թե դրա տակ հաշվարկներ չկա։ Ուղղակի իշխանության համար կա առաջնահերթություն։ Այդ առաջնահերթությունը իր իշխանության երկարաձգումն է, անկախ նրանից, թե դա ինչ հետևանքներ կթողի Հայաստանի Հանրապետության վրա, Հայաստանի պետականության վրա կամ հասարակության վրա, նրան առանձնապես չի հետաքրքրում։ Կա մի գիծ եւ այդ գիծը անցնում է նրա իշխանության պահպանության եւ վերարտադրության ճանապարհով։ Հիմա այն վարքագիծը, որը դրսևորում է քաղաքական իշխող ուժի ղեկավարի կողմից կամ արտահայտում է սոցիալական ցանցում, նա վաղը ինքը կարող է իրեն հռչակել որպես հայ առաքելական եկեղեցու հոգևոր առաջնորդ ու ասի, որ գիտեք, այն խումբը, որը մենք ձևավորել ենք, այս մեր իրականության մեջ համարում է, որ օբյեկտիվ առումով ես կարող եմ այդ տեղը զբաղեցնել եւ այլն։ Այսինքն նրա քայլերը որոշակիորեն անկանխատեսելի են։ Մյուս կողմից, երբ որ մարդ արդեն գնում է վաբանկ, ստեղծված իրավիճակում արդեն տրամաբանությունը ակնկալել նրա քայլերից պարզապես չեն կարող։ Մի րոպե էլի, Ժող ջան, դուք արդեն երկրորդ կռուղն եք սրում, չեք թողում հարց տալ։ Հերթով, հերթով, ասա, ասա, Նարեկ։ Ես հարց չեմ տվել, դուք Երեխեք, ինքը ուղղակի հարց ուներ, դուք հանգիստ Լավ, Նարեկին առանձին պատասխանում։ Եթե ըստ լուրերի ԱԱԾ պետը չի ենթարկվել Նիկոլ Փաշինյանի հրահանգին և այդ ամբողջ գործընթացը ոչ մի կառուցման վրա։ Երեկվանից կարծիքներ կան, որ ըստ էության Փաշինյանը փորձել է ուժային կառույցների վրա, այսպես ինչպես ազդեցությունը, եթե իր հրահանգները չեն կատարում։ Դուք այդպիսի եզրակացություն անել կարող եք եզրակացություն։ Ես կարծում եմ դեռևս վաղ է նման եզրահանգում անել, որովհետև մենք ինչ էլ քննարկեցինք ԱԱՑ արդեն նախկին տնօրենի հետ կապված, դրանք բացառապես ենթադրությունների ժանրից են եւ այս պահին դժվար է դրա հիման վրա շատ ավելի խորը եզրահանգումներ անել։ Այնպես որ մի քիչ ժամանակը կանցնի եւ կերևա, քաղաքական պրոցեսներն էլ դա արդեն ցույց կտան։ Շնորհակալություն։ Հա, եկեք։ Երեք